Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ինչպե՞ս եք։ Հույսով եմ, որ բոլորդ լավ եք, սիրելիներս։ Կարող եք կռահել, ուր եմ եկել ես, ուր եմ գնում, կարող եք կռահել։ Ես էլի այս ճանապարհով անցել, գնացել եմ, հոլովակ եմ նկարահանել, երևի չեք հիշի, չեք հիշի, սիրելիներս։ Ուրեմն այսօր առավոտյան որոշեցի գնամ քրոջս տուն։ Եղանակը առավոտ գիշերով անենց արև էր, որ ասացի, բանա, ասի, թեթև հագնեմ էլի, երևի 16-17 աստիճան տաքություն էր տալիս, արև էլ որ կար, դե ջերմացնում էր։ Ախ, ուզում էի տաք հագնվեի, ասի դե շոգ կլինի, ավելի լավ ա սենց ժիլետով գնամ, բայց տակից բլուզկեն մի քիչ բարակոտ ա։ Ու եղանա արևը անցավ ամպերի հետևը, ոնց որ ցրտեց։ Հա, մի քիչ սառնոտ ա, բայց դե ինչ անենք, ոչինչ, ոչինչ։ Հա, կամաց-կամաց քայլելով գնամ։ Հա, ասեցի, չէ, որ քրոջս տուն եմ գնում, հա։ Ինչ լավ կանաչել ա ստեղ երակ։ Շատ լավ կանաչել ա։ Ափսոս, որ մի քիչ շատ եմ քայլելու, մի քիչ կանգ առից, ոչ թե մի քիչ, մի երկու կանգառ, կանգառ ու կես, երկու կանգառ հեռու ա։ Հա։ Դե, սիրելիներս, կամաց-կամաց դիք եմ էլի բարձրանում։ Կամաց-կամաց բարձրանամ, շունչս չկտրվի, մնամ ճամփի։ Վայ, մի օր իմ հետևորդներից ով էր, ասեց, էս ո՞նց ա քրոջդ տուն չես գնում։ Ահագին ժամանակ ա չեմ գնում, դե հեռու ենք իրարից։ Մի ժամվա ճանապարհ գալը, մի ժամվա գնալը, դե տունն էլ որ աշխատում եմ, հոլովակները նկարահանում եմ, էդ էլ ա էլի աշխատանք, չեմ կարա ամեն անգամ տնից բացակայեմ։ Հիմա այսօր որ ասենք եկել եմ, էլի հոլովակ եմ նկարահանում։ Մի խոսքով ասած, օրս ոնց են ասում, հենց այնց չի անցնում, էլի դատարկ չի անցնում, էլի իմ աշխատանքս կատարում եմ։ Այդպես, սիրելի հետևորդներ, դե հլա տեսնենք, ինչ կասի քուրս, կուզենան նկարահանվել, չեն ուզենա, կուզեն կնկարահանեմ, չեն ուզի, չեմ նկարահանի։ Բայց, սիրելի հետևորդներ ջան, ինչ է սառը քամի ա փչում։ Վայ։ Եղանակներ այսօր լսեցի, մեն ինձ ասեց արևոտ եղանակ, ես էլ ասացի, հետա շոգից կխեղդվենք։ Դե ոչինչ, արդեն կամաց-կամաց ստեղ էլ ա կանաչում, ա։ Այ, սիրելի հետևորդներ, մտա խանութ, մտա խանութ, ինչ վերցրեցի, մի հատ հավ վերցրեցի, մի հատ բանան վերցրեցի, թևս պոկվում է, այդ հավը թևս պոկեց, սումկից մեջը դրած։ Հանեցի բանանի հետ իրար հետ դրեցի, ծանր 2 կիլո վես չեմ կարողանում տանը։ Այ, սել այսպես։ Հիմա դուրսը մի քիչ կնկարեմ։ Դրսի էն շունիկն էլ հաչելով գալիս է։ Էն շունիկ, այ էն շունիկ հեռվից։ Արդեն ստեղ էլ ա սկսել կանաչելը։ Էս մի անգամ ճանապարհս փոխեցի։ Ոչ մի անգամ էս կողմով չեմ գնացել։ Բան, էսի բան տրանսպորտի ճանապարհն ա, էլի ավտոբուսի ճանապարհն ա, էս կողմով, որ ավտոբուսով գնամ, պետք է գնամ էս ճանապարհով իջնեմ, բայց թե որ Մասուտիսի մոտ է իջնում ես, էլ այդքան տեղը ինչ սպասես, որ բան ավտոբուս գա, նստես բարձրանաս։ Ճիշտ է, այսքան տեղը հիմա այդքան դիք չի, ճանապարհը կիսվել ա, ուղիղ ա ճանապարհը։ Ահա, հիմա ստեղ էլ կարճ ճանապարհ ա։ Էս կարճով էլ կգնանք։ Էհ, սրանք էլ են ստեղի ժողովուրդը։ Քարերը քանդել, իրանց համար գարաժ սարքել։ Այ։ Լստեղ ինչքան լավ կանաչ ա էս կողմի վրա։ Այս կողմի վրա հլա ծառերը, վիշնիները ծաղկել են։ Հա։ Վիշնիները ծաղկել են։ Կանաչ։ Էն շենքի տակով այնպես լավ կանաչ ա, ոնց որ հատուկ ցանած լինի։ Այդ տերևներով, այդ լենտերովներով կանաչին, չգիտեմ գրական ինչպես են ասում, բայց գորնոթի ենք ասում, այն լայն, լայն տերևները, որ երևում ա, գորնոթի ենք ասում։ Դրա արմատը հանում էինք, մաքրում, իրան կլեպից ուտում էինք։ Արդեն հասա, բան չմնաց։ Կանգ առնել ես աստեղ մոտ ա, եթե գայի, պիտի հենց իրանց տան մոտը իջնեի։ Սիրելի հետևորդներ, արդեն հասել եմ քրոջս տուն, քուրս սրճի սեղան ա պատրաստել, հիմա սուրճ ենք խմելու, դե ասեցի, որ գալիս եմ քրոջս տղին տեսնելու, հենա մեր Արտուրն էլ լավացել ա, արդեն վերակացել տեղից։ Հա, քանի գնում լավանում ա, բա պիտի լավանա, բա ինչ պիտի անեմ, մեր բորիկն է սվելից եկած, քնել, քնից կշտացել։ Հիմա սուրճ ենք խմելու միասին, էս էլ քուրս ա, քույրիկ, մի հատ ձեռքով արա հետևորդներիս, ապրես։ Բարև ձեզ։ Գորիկ, Գորիկ, դու էլ արա։ Ահա, ահա, մալադեց, մալադեց, մալադեց։ Միացրեցի, մի քիչ խմենք, մեկ Վայ, վայ։ Հիմա Արեմ, ընդհանրապես դրանք դե հենային բարձր, հենային։ Я что, должна войну болеть и подвергнуть Հենի ավելի պին։ Հա, այստեղ որ մի քիչ բարձր լինի։ Բեր, ասել, Առաջ քաշեմ։ Հա՞։ Բերեմ էլի այդ սեղան։ Չէ, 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 արա, նստի, նստի։ Ասես շերեներից վերցնեմ։ Արա, հերիք։ Մի քիչ դնում Արտուրին դե երեք։ Շոկոլադ չես ուզում։ Չէ, չէ, շոկոլադ չեմ սիրում։ Ահա, սպիտակ շոկոլադ, հա։ Ասում պլաստմաս է կտորները դրել են, որ Ես էլ այդպես իմանում։ տորթերը չթափվի։ Որիկ բան, ստեց, որ համարն ա գնում բան, մինչև երկրորդ մասից։ Համարը։ Մնաց այն, բացի 8-ից։ Մեկ էլ 31։ Հա, մինչև երկրորդ մասից գնամ, էլի։ Հա, բայց գլխավոր փողոցով է գնում։ Հայ այնքան որ հասնեմ այնտեղ։ Կայանն ա, Հա։ Նու 31։ 31 Կոմիտասովա գնում, 8-ն էլ կենտրոնով։ Հա, որտեղ պետք է գնամ այնտեղ իջնեմ։ Գործ ունեմ։ Դրա համար ասում եմ, մեր չսպասեմ, էլ ուշ դա։ Ութով ես եկել։ Հա։ Երկար ես սպասել։ Մի 10-15 երևի։ Որտեղ նոր էր գնացել, որ եկա հարցրեցին, ասում մի 5 րոպե է գնացել։ Ասում եմ մի 10 կսպասեմ։ Ես էլի տորտիկն եմ ուտում։ Բավարար։ Ահա։ Բայց դիետիկ էլի։ Ուզես փորձես։ Ուտես որի՞ք սրանից։ Хучисты поджимают хвост. Переворот не состоялся, а в это время силы Миранди начинают основательную зачистку пятой колонны. Արոն, ավտոյի դեմը, Три неудачных покушения. հետևը, բաները ստեղ քանդելա, այդ մեր փեսած փեսել գործ են անում դզով փչողի։ Տարել ա մոտը սարքում են, էն էլ որ խփել ա, ոնց որ բան էր, ասեց այդ 20,000 դրամ, էս երկու ամսա չես տալի, ասում է 250,000 դրամ, բան եմ, պարտք եմ, բանի որտից եմ տալի։ Այդ շարունակեց։ Жаль, конечно, что стелс улизнул. Նշանակված։ Ничего, придет время, достанем из стелса. Կողմը։ В целом, Прямо я? чаще. Հա։ Հա։ Ну что мы имеем? Что мы имеем? Мы имеем неоспоримые доказательства Ահա, դեռ դա սարքում причастности ա տենց։ западных спецслужб Դեմն է, к покушению. դեմն է քասա եղել, չգիտեմ։ Ահա, եկա, դրեցի մեջը, տենանք կթխի։ Будут освещены Դու չես խմում։ Չէ, Հա, մի բան։ Третий план тоже оказался неверным. Камень Маргарет. Շատ սիրուն ա, ինչ այլ։ Вы серьезно? А может быть, просто кто-то этот план не доработал? Он был закамуфлирован так, что его мать родная не узнала. Դա տալիս կա, մեր Արմենն ու Ալմինեն նայում են Հունաստանի, Հունաստան են ապրում։ Դե երևի վերջի հարկում է, բայց ոնց որ եկա, վերջի հարկում է, կոֆե, հա, բանը, այդ իրան բալկոնում խորոված են անում, ամեն ինչը ջուրը քաշած, ազատ, խոսում են, բան, տան շորերով։ Մի քիչ ասեցի, հա, տեսեք, աղմը գրեք, գրեմ բերեմ։ Բերեց, ասեց, սա ոնց նայել եմ, սա ոչ Սալոնիկում ա, ոչ էլ Աթենքում ա։ Որտեղ այստեղ բաներ դրա շենքերը այդքան բարձրահարկ չեն, էլի։ Ու տեղից երևում ա, ասում ա, չէ, ասեցի, չհասցնեմ քանի կիլոմետր, չգիտեմ, քաղաքից հեռու է։ Ուրեմն զգացի, որ դա բան չի, կենտրոնում չէ։ Հա, Հա։ Երես կենտրոնում երկրորդ վարկեր Երևանի կենտրոնում։ Գետ էր խոսում, հա, շենքեր հենց գետի մոտ է ու առաջի հարկ։ Կենտրոնում գետ չկա։ Հիմա երազա։ Որը ճիշտ չի։ Հունարները լավ չի։ Я могу тебя попросить? Չեմ մեկնաբանում։ Մեկ որ տունը ունենք։ Գետը կարող է հենց դրա բանով սկսել։ Թե դրանով քնել ես, չես էլ։ Գետը քչա մոտը գնում ա, ես էլ ասում, օ, հələ բաց մեկ պատուհանը, գետի աղմուկը, էս ինչ գեղեցիկ բան։ Նա ռեզետկա չունեն վերեն միացնում, թե չէ։ Դե այն նկարը քչքչամտան ան։ Ահա, հա։ Հա, որ Եթե ունեք, կնկարակ միացնել։ միացնում է գետը խշխշում է, տունը Հա։ ծառերը ղապում է։ Լավ է դուր եկա ձենը հանում։ Վերնուսը բերեն միացնել։ Վալա կարելի է փորձել։ Քանի տարի Լավ վրա բաց է միացնում։ սա, իրան բաց է։ Վերնուսին գնալ բերել։ Անտառի ձայնը, էլի։ Հա։ Միշտ չէ որ ասենք էս ձայնը կարող է դուր գա, մեկ էլ էդ ձայնից ես հոգնում, ասում ես էս խշխշոց ձայնը չլսեմ։ Թաղերում է քիչ լավ։ Հետաքրքիր է։ Որ։ Էս։ Ահա։ Անջատեցինք։ Հետաքրքիր է։ Կանչում։ Երբեմն կարող ես տանը նստած անտառում լինել։ Հա, հենց զգաս, ներվերք հանգստանում։ Բացի նկարից մտով էլ կարող ես պատկերացնել, անտառում ես, ինչ ձայներ ես լսում։ Միտքդ հանգստացնում ես։ Շոկոլադներ չէ։ Ես շոկոլադ չեմ սիրում։ Есть. Ну, что скажешь? Սիրելի հետևորդներ, հետո մեր ժամանցը ավարտվեց։ Հետո կամաց-կամաց գնում եմ տուն, մի քիչ էլ կգնամ երկրորդ մասիվ կիջնեմ, այնտեղ էլ գործ ունեմ։ Ու կգնամ տուն, սիրելի հետևորդներ, ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորիցդ, իմ սիրելի հետևորդներ, խնդրում եմ չմոռանալ բաժանորդագրվել, լայքել, սեղմել զանգակ կոճակը, սիրելիներս։ Մի մոռացեք, մի վայրկյան ա ուզում ձեզնից, որ զանգակ կոճակը խփեք, որ մեր յութուբյան ալիքը շատանա։ Սիրելի հետևորդներ, դե սրանով էլ ավարտվեց իմ այսօրվա հոլովակը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորիցդ։ Ես ձեզ շատ սիրում եմ, կհանդիպենք հաջորդ հոլովակին։ Ցտեսություն ձեզ, սիրելիներս։